Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվել մեր YouTube անալիքին և խնդրում եմ լայքերով օգնել և ձեր կոմենտներով, որպիսի ավելի շատ մարդիկ նայեն մեր հաղորդումը։ Եվ խնդրում եմ բաժանորդագրվել նաև մեր ազգասերներ Telegram անալիքին, որտեղ միմիայն քննարկվում է և առաջարկվում է ազգին ազգօգուտ գործեր, և որը կարելի է իրականացնել։ Այսօր մենք կխոսենք ընդհանուր առմամբ Հայաստանի իրավիճակի մասին, կարճինչ է տեղի ունենում ընդհանուր առմամբ, կխոսենք եվրոպական իրավիճակի, համաշխարհային դեպքերի և պատմական անդրադարձ։ Նախ ասեմ ձեզ, որ երեք Հայաստանի ցույցը, որը կազմակերպել էր Հայաստան Դաշինքը, իբր թե Արցախի պաշտպանության, բայց մենք տեսանք այնտեղ, որ սա հերթական ցույցն էր, որին ներկա չի եղավ նույնիսկ հենց Հայաստան Դաշինքի ղեկավարը, Դաշինքի ղեկավարը ներկա չի կազմակերպած ցույցին, և պատճառաբանն է, թե Ծաղկաձորում դահուկ քշելուց ոտը օլորվել է, այսինքն Հայաստանի բյուջեն ուտելուց, սպանությունները կազմակերպելուց, Արցախի թալանից, վաճարքի ցողերի, որին անմնաս մասնակցություն է ունեցել, Հայաստանի վաճարքից, Հայաստանի գազամուղի, ես իմ էլ բոլոր ռազմական նշանակության գործաների ռուսների նվեր տալ վաճառելուց, թալանից, սպանություններից ոտքը չոլորվեց, Աֆրիկայում առյուծ որսալուց չոլորվեց, հենց ցույցի առաջին օրը օլորվեց, այսպիսի նուրբ ղեկավար է, որ տղեն էին ասում Քոչարյանին, այդ տղաասողները դոմյատնային իրանց Քոչարյանը ինչքան տղայա, որ ոտը օլորվա, որ չփորձեց թեկուզ ներկա լիներ իր կազմակերպած ցույցին։ Ուրեմն իր կազմակերպած ցույցը իր հիմնականում ոչինչ չտվեց, ոչ մի ինչ-որ առաջարկ, ոչ մի բան չարեցին, դուրս եկան ասին Արցախի Հայաստանի հետ է, և այլը միացում, այսպեսի մի քանի բառ, բայց եթե ուշադրի նայել եք ցույցին, ես կարող եմ ձեզ ասել, հիմա ոչ մեկից չեմ խոսելու, որ Սերժն եղա ինչի է դաշնակը կազմակերպում, իմ համար բոլորը նույնն են։ Եվ դա ապացուցելու համար ուշադիր նայեք, մեկ օր առաջ համեկով կար մրցանակաբաշխություն, որը Նիկոլենց հետ, Նիկոլի կնոջ, եղբոր, մյուսների, կառավարության, Ավինյանի, նվերներ ստացած, բոլոր այդ մրցանակաբաշխությանը մասնակցած մարդիկ, հաջորդ օրը նույն վիդեոների մեջ գոռում էին Հայաստանը միացում, և այլն, Նիկոլը հանձնում է, մենք չենք հանձնի, և այլն, այսպիսի բաներով էին եկել։ Դե համենայն դեպս, եթե Նիկոլը ասենք անունը չտվեցին, և այլն, ասում են Նիկոլը անունը չտվեցին, հարց, տվեցին, չտվեցին, ես չեմ նայ, ես մի հատ այդ վիդեոն եմ նայ, արդեն պարզ էր ինձ, որ երեկվա Նիկոլի մարդը այսօր դուրս է գալիս ընդդիմության ցույցին, եթե ընդդիմությունը դեմ է, եթե Նիկոլը հողջի տալիս, Արցախը Հայաստանը էլ ցույց անելը ինչի է պետք, հասկանում եք, չէ, ես սա իմ նկատումն եմ։ Եվ ցավոք սրտի այսպես է խաբելով, հերթական անգամ Նիկոլի խաղերին են տալիս, որ դուրս են գալիս իրենք ցույցի, իշխանություն ընդդիմության հետ, իրենք իրենց հաղթում են, իրենց արածը համարում են բավարար, գալիս են տունը, նստում են, և ժողովրդի մի մասն էլ խաբում է, թե տեսակ ազգային ցույց արեցին։ Ինչ արեց այդ ազգային ցույցի, ինչ օգուտ տվեցիք, ընդհանրապես ոչ մի, սուտ խոսացիք, գնացիք տուն, դաշնակը երկու հատ դրոշ թափ տվեց, ես ինձ դուք էլ գնացիք տուն, օգուտը գիտեք որն է, օգուտը նաև որ հենց հիմա Արցախ բանակ չկա, ես տեղեկանում եմ Արցախից, կարող եմ ասել բոլորդ էլ միանակ բաց տեքստով խոսեք, ասենք բանակ չկա, և Արցախում այդ որ կագեբեին կից պետք է ստեղծվեն կամավորական ջոկատների միջայլոց ստեղծվում են այն տեղի բնակչությունի ջոկատներ, որ կարողանան ամեն մեկը գոնե կես դիրք մեկ դիրք պահպանի։ Հիմա տղաները կան, կճշտեն, կասեմ այդ մասին, դիրքերը ոչինչով ապահոված չեն, չգիտեն ինչը կտա պետությունը, ինչը չեն տա, և այդ դիրքերը ունեն մի շարք խնդիրներ, ոչ միայն ռազմական տեխնիկայի չէ, տարբեր խնդիրներ, որոնք ես կբարձրացնեմ, հիմա չեմ ուզում ասեմ, քանի որ սխալ կլինի, մինչև խոսելը տեսնեն ինչ կտա, ինչ չտա այդ տղաների։ Դե մենք չընդունենք հենց այդ դիրքերը, ընդունենք Արցախի կամ Հայաստանի ցանկացած դիրք, որ տեսնում ենք մեր զինվորները քնում են, ինչպիսի ծանր վիճակում, ինչ վիճակում, քարի վրա, պալատկայի տակ, և այլն, այդ հարցը բարձրացնեի։ Արցախը չենք ուզում տա, ասեցին սիրուն հակած, և 600 հազարանոց, ես միլիոնանոց մեքենաներից իջացան, իջան 50 հազար եվրոանոց կոստյումներով թանգակին ֆիրմաների, իջան ցույց տվեցին իրենց թանգակին կոշիկները, վաղուց մարդամեջ չէին էլ, իրար ցույց տվեցին, հլը որ մենք հարուստ ենք, գնացին նստանտու, հա, էտեր, էտեր իրենց արած ցույցը, այդքանով էլ հայրենիք են սիրում։
Որպես ես նաև ասել եմ ու կասեմ հագուստի մասնագետ եւ շատ մարդկանց հետ շփված անգիր կարող եմ ասել որ օրը ինչ են հատ ես բարձագույն հագուստի բրենդային հագուստի մասնագետ տապրանքագետ ինչպես նաև վաճառքի մենեջեր եմ եղել։ Ես անգիր գիտեմ բոլորին կարող եմ ասել ով ինչ են հագե, որ թվի են հագե, որ ֆիրմային են հագե, ինչ ձև է նստած, ինչ արժի։ Եվ որտեղ է կարված իսկական իտալականը, թե հայաստանի կարը, թե թուրքերի, թե չինացիքի կարած։ Նայում ես հագուստներին, զգում ես, որ ամեն մեկի վրա մինիմումը 10-15000 եվրոյի հագուստով եկել են ցույցի։ Այդ 10-15000 եվրոյի հագուստով այդ 60 միլիոնանոց մեքենայով մարդը 100 դոլար որ հավաքեին, ես մնացածի հետ չեմ, այնտեղ նորմալ հասարակ մարդիկ եկային։ Մեծ մասը այդ մի 1000 հոգի հետից դրանից 1000 հոգի մարդը 100 դոլար հավաքեին, որը նրանց համար սիգարետի փողն է չի անում։ Կամ մի օրվա բենզինի փողն, հա, 100 դոլար հավաքեին, 100000 փողեր, հետից Հայաստանի մի քանի դիրք տղաները գոնե քարաշեն բլինդաժում նորմալ բետոնոց սարքած քարաշեն տակություն ունեցող բլինդաժում կքնեին։ Այս է դերասանությունը։ Ես չեմ ուզում անուններ տալ, որովհետև արդեն հոգնել ենք, բոլորս էլ գիտենք ողողը։ Ուղղակի մարդիկ կան, որ գոռում են տեսակ ինչ արինք, ինչ արինք։ Հերոստատեսությամբ Նիկոլի մրցանակաբաշխությունը ստացակ, առավոտ գնացիկ Նիկոլի Հրամանով, Սերժի Հրամանով իր ախպերությամբ գոռացիկ Հայաստան, նույն հաջողությամբ ձեզնից երջանիկ որ կարևոր ցույց է կարը, գնացիկ տունը, քնեցիկ կես ժամ հետո ռեստորանում հաց էի գտում։ Սուտ է, ռեստորանների վիդեոներն էլ են ինձ ուղարկել ախոր։ Ախեր դուք ձեզ թվում է թե ոչ մի բան որ հերո եմ չեմ տեսնում։ Ավելի շատ եմ տեսնում, քան ձեզ թվում է ռեստորանում աշխատող մարդիկ չկան, որ կամ կողքից նայող մարդիկ չկան, որ ինձ տեղյակ բան դուք որտեղ ինչ եք անում։ Ում հետ ոնց եք անում, ումից եք գնում, ինչ գրանտի դիմաց ինչ եք ստանում։ Հետո գնում եք որտեղ ինչ եք անում, ում օֆիսն եք թակում գնում Հրամաստան։ Դրա համար էլ որ ասում եմ Հայաստան ոչ ընդդիմություն կա, ոչ կուսակցություն կա, ոչ շապ կա, սկսում են բանանել թե չէ, էսի կա, այնի կա, այնի կա։ Ձեր գործն է, ես ներկայացնում եմ իրականությունը։ Տեսեք, ոչ մեկի ոչ անուն տվեցի, ոչ է։ Կխնդրեմ ամեն մեկը, եթե չեք զլանում, բացեք H1-ի լուրերը մի օր առաջ ու բացեք Armenia TV-ի հաջորդ օրվա կամ մյուս ընդդիմություն ցույց տվողների լուրերը, տեսեք։ Տեսեք քանի հոգի նույն մարդուց կգտնեք։ Ինչևէ, հիմա Նիկոլն ու Ալիևը եկել են իբր Եվրոպայում բանակցելու, էլի ասում ասում բանակցությունը լինելու է ոչ թե նրա համար, որ ինչ որ վերջնական հանգույց լուծեն, այս բանակցությունը նրա համար է, որ հանկարծ խաղեր չտակ, ռուսի կեղտոտ խաղի տակ չեք գնալ, իսկ Ալիևը, որը լրիվ կախված է եվրոպական են շուկայից իր նավթը ծախելու համար, գազը ծախելու համար, նա չի կարող, ինչպես Ռուսաստանը, որ նա նույնիսկ ավելի բետար վիճակում է, քանի որ բնականաբար երկիրը փոքր է, եթե նրան հանգար սանկցիայի ենթարկեն, Ադրբեջանը վարտյանների ընթացքում կկորի։ Ռուսաստանը մեծ երկիր է, նա ունի այլընտրանքային ալտերնատիվային ձևեր, Ադրբեջանը չունի։ Ադրբեջանը չի կարող հիմա, եթե եվրոպան սանկցիայի ենթարկի, միանգամից գազը ծախի Չինաստանին։ Չի կարող, չունի այդ հնարավորությունը։ Ռուսաստանը ունի տարածքը մեծ է, երկիրը մեծ է։ Դրա համար կանչել են ասել, որ մեր խաղի կանոններից դուրս չկա Արցախի համար։ Նիկոլ Փաշինյանին էլ են ասել, հանգարց Արցախի խաղի կանոնները եվրոպական դուրս չկա։ Այսինքն սա նաև որ ռուսներին թույլ չտակ անեն այն, ինչ որ ուզելու են։ Մենք որոշել ենք այդտեղ, անկախ նաեւ Ուկրաինա պատերազմ է թե չէ, մենք վերահսկում ենք ամբողջ աշխարհը, ու այդպես էլ կա։ Ուկրաինայի պատերազմում Ռուսաստանը բացի բաց ցույց է տալիս թեկուս հետ քաշվելով պարտություն վիճակը։ Հա, նորից կարող են հարցակվել, բայց այսօրվա դրությամբ ով է տեսել 100000 քառակուսի 3 Հայաստան գրավված տարածքը հետացնել։ Հենց հիմա միացրեք live map-ով, նայեք Ուկրաինա live map Ուկրաինա, որ ասել եմ, դուք կարող եք անընդհատ նայել, այսօրվա դրությամբ ռուսների ձեռքը մնացել է ընդամենը 55000 քառակուսի կիլոմետր։ Եթե 3-4 օրը ռուսները մոտավորապես արդեն գրավել էին 5-7 օրը մոտավորապես 150-160000 քառակուսի կիլոմետր տարածք, այսօր ռուսները իշխում են 55000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Այսինքն 100-ից ավելը հետ են տվել։ Ինչ հետ են տալիս, որ ինչ, ասենք հետ տվեցին, ասում է էլի ուզենանք էլի կհասնենք, հա, բայց այդ էլի հասնելուն պիտի արյուն չէ թափեք։ Ասենք նույն հիմիկվա մեր պատմությունն է, հողերը Նիկոլա առանց զենքի հետ տվեց, հիմա որ մենք գրավելու ցանկությունը արդեն հասունանա ուժ ու ժեղանա, մենք պետք է արյուն թափենք, չէ՞ որ հետ գնանք, ո հենց այնպես չեն տալու։ Այդ մենակ կոնոման դավաճանն են հենց այնպես տալիս։ Ինչևէ, դրա համար Ռուսաստանի վիճակը գնալով ծանրանում է ավելի, ու էլի է ծանրանալու, ու սանկցիաները ավելի շատացնում են։ Ավելի։ Եվրոպան, ԱՄՆ-ն որոշել են շատացնել։
Եվրոպայում մի հատ հետաքրքիր իրավիճակ է ձեռք բերել, որը ինձ շատ է դուր գալիս, բացատրեմ ինչի, քանի որ բացի բաց երևում է Պուտինի ընկերների շրջապատը Եվրոպայում ղեկավարների, եւ որոնք բացի բաց են արդեն բաց քարտերով են խաղում, եւ որն են, որոնք եղել են հենց Հայաստանի դեմ, խոսքը սկսվում է Հունգարիայի Օրբանի մասին։ Օրբանը միայնակ դուրս է գալիս Եվրոպայի դեմ, Եվրոմիության դեմ, եւ ասում է, ես ձեր օրենքներին չեմ ենթարկվում, ես ռուբլիով եմ գնելու, ես Ռուսաստանի սանկցիա չեմ անելու, իսկ ամբողջ Եվրոպան այսօրվանից նաեւ Գերմանիա կոնկրետ կենտրոնացել է, որ Օրբանին թույլ չտան ընդհանրապես ինքը որևէ ելույթ ունենա, որոշակի դեր ունենա, որը իհարկե մեր օգուտն է։ Հիշեցնե, որ Օրբանը ազգությամբ թուրք է, կրոնով հրեա։ Օրբաններ, որ հանձնեց Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին 300 միլիոն դոլար գումարի դիմաց եւ գազային պայմանագրի դիմաց։ Այս սրա համար, որ Օրբանի համակարգը վարչակարգը պետք է պատժվի, սա միանշանակ շատ լավ լուր է։ Հաջորդ է, ասեմ ձեզ, որ պատժվելու հարվածի տակ է նաև Պակիստանը, որը կրկին անգամ մեզ օգուտ է, գիտեք բոլորը, Ադրբեջանի պատերազմում Ադրբեջանի սատարող ամենամեծ ուժն էր եւ երկրագնդի վրայի միակ պետությունն է, որը Հայաստանի անկախությունը չի ճանաչել, պատյաստ մեկ չէ, Թուրքիան իրա Թուրքիա տեղով ճանաչել է, դենա քաղաքական խաղ ունի, Պակիստանը չի ճանաչել։ Ու միշտ Ադրբեջան ու պատճառը հենց իբր թե Արցախը դա Ադրբեջանինն է եւ այլն գրավել են այսպես այնպես։ Հիմա մեծ խժդժություն գնաց ռուսական այս ընդհանուր պատերազմի վրա, քանի որ Պակիստանը ծայրաստիճան աղքատ երկիր է, ժողովուրդ, ծայրաստիճան հետամնաց աղքատ սովալուկ անճոռնի երեխաների քանակ ունեցող փնթի մարդկային տվյալները, մարդասպանությունը, ես իմ կանանց այրելը, ընդունված օրենք, աղջիկ երեխաներին փողով վաճառելը, հարուստ մարդկանց երեխան եթե չեն ուզում, եղբայրն ու հայրը պարտավոր են նրան հրապարակայինորին վառեն, որպիսի երևա, այսպիսի երկիրը մի տականք։ Եվ նրա ղեկավարությունը այս կռվի վրա ընդհանուր ճգնաժամի վրա, որ նրանք էլ փախել էին Անգլիայի եւ ԱՄՆ-ի տակից մտան Ռուսաստանի տակ, երկրում ճգնաժամ է, շատ ուժեղ ճգնաժամ, տեսեք Աֆղանստանում էլ նրանք չեն կարողանում իրենց սև գործերը անել, այնտեղից սև փողեր հանել նարկոտիկի, սա նույնպես խփեց։ Սամանները փակ են, Հնդկաստանի կողմը հնդիկները մտել են ԱՄՆ-ի հետ համագործակցության եւ ԱՄՆ-ն օգնում է հնդիկներին, սրանք ռուսների չստացան այն օգուտը, ինչ որ պետք էր։ Դրա համար էլ ռուսների հետ ոչ մի բանակցությունը, Ռուսաստանի աղքատությունը նպաստում է նաեւ Պակիստանի աղքատության վրա։ Եղավ երկրում իրավիճակ, բաց են թողել պարլամենտը եւ երեք գործից անել են Իմրան Խանը նույնպես դուրս է եկել այդ պոստից, բնականաբար, որովհետև նա ժամանակավոր պաշտոնակատար պետք է լինի մինչև նոր ընտրությունը, բայց երկրում ընդհանուր իրավիճակը խառն է։ Իսկ Հնդկաստանի հետ սահմանին կռվի իրավիճակը միշտ այնտեղ կայուն է եւ հնդիկները կատարում են ԱՄՆ-ի միանշանակ ծրագիրը, որով ցանկության դեպքում հարվածելու են Պակիստանին, քանի որ նա նույնպես արեստական պետություն է, ինչպես Ադրբեջանը, ստեղծեց Անգլիան, բայց նրա տակից փախավ, մտավ Ռուսաստանի տակ, այս համար պատժելու են։ Եվ սա մեծ ուրախություն է։ Իրոք ուրախություն է։ Մեր թշնամուն օգնած ցանկացած զինվոր, ցանկացած մեկ փամփուշտ օգնողը պատժվելու է ու կպատժվի միշտ։ Շարունակելով լուրերը, ասեմ ձեզ, որ ընդհանուր առմամբ աշխարհում տարբեր գործողություններ են տեղի ունենում, բայց հիմա, ասենք, վերցրել են կուլիսային բանակցությունների շրջան, այսինքն արտակնապես ցույց են տալիս, որ խաղաղ է, բայց կուլիսներում թեժ քննարկումներ են ընթանում։ Ամենամեծ թեժ քննարկումը դա կրկին անգամ Ռուսաստանից վերջնական թուլացումն է, ոչ միայն թուլացումն է տնտեսապես, որպեսզի դառնա եվրոպական երկրների կամ արևմտքի համար աղքատ տարածք, որտեղ ինչ ուսենան անեն 90-ականների նման, այլ այս անգամ նաև հողային կտրտելը, կապ չունի ինչ չափի, բայց սա գնալու է, հենց սկսես Լեհաստանը ասել, որ Կալինինգրադը իմն է, իհարկե սա բոլորս գիտենք, որ Գերմանիայինն է, այստեղից հասկացեք, որ հարվածի ուղղությունը փոխվում է, ինչու Լեհաստանը, քանի որ Լեհաստանը եթե չներկայացնի հողային պահանջ, նա ներկայացնելու է նաև այդ նույն հողային պահանջը Բելոռուսի։ Իսկ Բելոռուսը Լուկաշենկոյի թեթև ձեռքով, թեթև ասելով չէ, հիմար ձեռքով, Բելոռուս ժողովուրդը, որը ամենալավն էր ապրում նախկին խորհրդային միության տարածքներից, իրոք ազնվությամբ ամենամաքուրն էր, այնտեղ շատ բաներ ավելի կարճին էր, այնպես արեց մտավ Պուտինի հետ գործարքի եւ իր երկիրը վերածեց մի ավելի վատ իրավիճակի, որից կարող են թեկուս ճիշտ է, ռուսի ինչքան է չթողնի, զորքանի եւ այլն իմ դաշնակիցն է, համենայն դեպս
շատ հնարավոր է, որ Բելոռուսիայից ետ վերցնեն այն երկու նահանգները, որը 40 թվականին ռուսները Ռիբենտրոպ-Մոլոտով պայմանագրով Լեհաստանից վերցրեցին իրենց ու կպցրեցին Բելոռուսի։ Այս այլ է հնարավոր։ Ինչու հենց Կալինինգրադի համար է գնում ամենամեծ արճակատումը, քանի որ Կալինինգրադը սա ռուսների կողմից նվաճված տարածքն է, իսկ ռուսից այսօր 1 քառակուսի կիլոմետր հետ վերցնելը դա արդեն համարվելու է հաղթանակ։ Նախ ես կխոսեմ Կալինինգրադի մասին, նկարները մի քանի հատ կգցեմ, կտեսնեք ինչ էր իրենից ներկасնում ընդհանրապես Կալինինգրադը որպես մարս, գերմանական Քյոնիգսբերգ կամ լելիտվական կայսրության մեջ։ Կալինինգրադում ապրում էին, ասենք, տարբեր ազգեր, թե ապրում էին լեհերը, թե ապրում էին գերմանացիները, ինչպես եղավ, որ այն ավելի շատ գերմանականացվեց։ Երբ որ տարածաշրջանում ապրում էին, այս տարածքում, որը բուն ռուսական հողն է, ապրում էին հիմնականում թե հեթանոսներ, ասենք բազմաստվածությունը գերմանական եւ լեհ-լիտվական, թե ապրում էին քրիստոնյաներ, երկար ժամանակ լեհ-լիտվական իշխանությունը չէր կարողանում ճշել տարածքի այլադավանների իշխանությունը եւ նրանց ստիպելով բերել քրիստոնեության։ Դրա համար նրանք դիմեցին Նյուրնբերգի պալատական Նյուրնբերգ քաղաքի իշխանությանը, քանի որ Նյուրնբերգը, ասել եմ, ես համարվում է հռոմեական սրբազան կայսրության ոչ պաշտոնական մայրաքաղաքը, այստեղ էր պահվում հենց կայսերական կնիքը, դրա համար է ոչ պաշտոնական մայրաքաղաքներ համարվում, եւ կայսրը ժամանակ առ ժամանակ այստեղ են ստել կայսրուհի, մի խոսքով, եւ Նյուրնբերգից խնդրում են զորք, որն էլ աճակի զորք է ուղարկում, գերմանացիների աճակի զորք, հատուկ զինված ասպետների ճոկատ, որն էլ վերջնականապես կարողանում է ճնշել բազմաստվածներին եւ նրանց վերածել քրիստոնեության, բռնի ուժովի իհարկե վերել քրիստոնեության, եւ հետագայում այդ տարածքում հիմնում է հենց տարածաշրջանի տեֆտոնները, հենց տեղացի Նյուրնբերգյան ասպետներն են, տեֆտոնները հիմնում են տեֆտոնյան օրդենը Պրուսիայում, իսկ Պրուսիան որպես հանդեսանելով նաեւ տարբեր ժամանակներում հիմնական բուն գերմանական հոգու ամրության նշան եւ ցուցադրություն, այս մասին ես խոսել եմ, դա Գերմանիայի համար Պրուսիան այն է, ինչ որ Հայաստանի համար Արցախը, այսինքն Արցախը միշտ մարտնչող է, հոգին է, ոգին է, ազգային արժանապատվությունն է։ Մեր եթե բնականաբար Արցախը մենք կորցնում ենք նաեւ Հայաստանը, նույն ձեւ էլ այսպես է, կորցրեցին Պրուսիան եւ դրա համար Գերմանիան ահագին ընկավ։ Պրուսիայում ինչ կատարվեցին, ամբողջ գերմանական պետության հիմքը նաև դրվեց այստեղ տեֆտոնյան օրդենը, որը հետագայում սկզնական շրջանում իրենք օրդեն էին, բայց հետագայում գախնի միաբանություն էին, հետագայում իշխանությունը վերցեցին իրենց ձեռքը եւ դառան արդեն դուքս, Պրուսիայի դուքսեր, իշ այս փոքր մարզը, ընդհանրապես կես Հայաստան տարածքը, այնպիսի ռազմական փորձություն, այնպիսի ամրություն ստեղծեց, այնպիսի ռազմական դիսցիպլինա մտցրեց, որ կարողացա ոչ միայն տիրել ամբողջ Եվրոպային, Գերմանիային, այլ պատերազմի ընթացքում, ասել եմ, առաջի համար շխարայինում Եվրոպայում էլի հեգեմոնիա Ռուսաստանից 1 միլիոն քառակուսի կիլոմետր վերցրեց, երկրորդ համաշխարհայինում արդեն ամբողջ աշխարհին էր սկսում տիրել։ Սա ռուսական տիպիկ զենքի համակարգի դրված ձևն է, ռազմական մեքենայի։ Դրա համար էլ հենց այնպես չէ, որ ռուսները վերցեցին Կալինինգրադը։ Նրանք ցանկացածը կարող էին վերցնել 45 թվականին, ճիշտ է, եթե վերցրել էին Բեռլինը, կարող էին էլի վերցնել, ուրիշ մաս վերցնել, բայց հենց այդտեղ, որ կոտրեն ազգի կորիզը, եւ դրա համար էլ Գերմանիան հենց այս հողի համար պայքարելու է հենց այդ ձևով։ Նախ կյանքում ինքը չի հարցակվել Ռուսաստանի վրա, քանի որ հարցակումը ոչ մեկ կողմ չէ, որ Գերմանիայի նման Եվրոպայի զարգացած երկիրը գնա ուղղակի ռումբերի տակ ռուսական, ուղղակի հենց այսպես հարևանների ձեռքով, ինչպես ԱՄՆ-ն է անում, պահանջելու են, քանի որ արդեն բլոկադայի է ենթարկված մի փոքր տարածքային անկախություն, օրինակ Հոնկոնգի իրավիճակ, այսինքն ունենա ներքին անկախություն, որից հետո այստեղ կներ հոսի գերմանական բիզնեսը եւ տարածքը կվերածվի հետո Թայվանի, ռուսներն է կգան մի 10 միլիոն կգան, այստեղ կլինի զարգացած Ռուսաստան, այնտեղ հետամնաց, հետագայում արդեն պարս կդառնա, կվերցնեն թե չեն վերցնի։ Սա Կալինինգրադի մասով, հարավային մասով ինչ է կատարվում, Կովկասի մասով Ռուսաստանի երազանքները, այդ որ ասում են ամեն ինչ անում է մցնելու իր մեջ Արցախը Հայաստանով, սա ամենալավ պայմանն է, հարգելիներս, մոռացեք, մարդը մի հատ ղրի մեր բռնագրավ է, չի կարողանում ղրիմի հարցը մինչև այսօր լուծել,
Ղրիմի վիճակն է ցաներ։ Մարդը ոնց կարող է Հայաստան վերցնի։ Մի երկիր, որ 30 տարի ընդհանրապես իրեն չի պատկանել, ոչ գումարային, ոչ գումարն է նույնը, ոչ թոշակայինն է նույնը, ոչ սա է նույնը։ Նախ որ վերցրեց Հայաստանին 560 թե 600 հազար թոշակառու կա։ Հայաստանի թոշակները ավելի ծածր են Ռուսաստանին։ Մենակ հենց այդ բանի վրա Ռուսաստանը կսկի, հասկանու՞մ եք։ Եթե ինքը գրանցում տա, ախր այնքան բաներ կան, որ մեկ-մեկ միամիտ խոսում եք, ապշում եք, մենակ թոշակի վրա պատկերացնում եք, չէ՞, 600,000 մարդու թոշակը, այս սովածալ են Ռուսաստանը ոնց է տալու։ Ռուսաստանի մինիմում թոշակ ինչ կան, բոլորդ կասեք, 9-10,000 ռուբլի, 10,000 ռուբլին 60,000 դրամա, Հայաստանին 30,000 դրամա, մեկին մեկ։ 600,000 անգամ մեկին մեկ այս սոված պատերազմական հալին, որ այնտեղ չի հասնում, այստեղ ինչ անելու։ Կամ եթե վերցրես քո անձնագիրն ու բռնի ուժով տվես, դու գնալու ես Ռուսաստան, որևէ տեղ գրանցվես, մենք հայերս գիտենք, այդ ճանապարհները մեր համար նորություն չի, գնում ես փողս տալիս Պադմասկովիա, գրանցվում ես, ստանում ես 12,000, 13,000, 70,000, 80,000, վերջ։ Ինչ պիտի ասի, ինչ եք ռուսական պասպորտով եկել այստեղից ստանում, իհարկե ոչ։ Իհարկե ոչ, չի կարող ասել։ Ես ամբողջը հասկանում եմ, եթե սկանի, ես եմ հասկանում, դուք եք հասկանում, հաստատ Կրեմլում նստած ես ամբողջը հաշիվ արել են, չհաշված, որ աշխարհում չկա նման բան, որ ճանաչված երկրին բռնի կողեմ մյուսի մեջ։ Էլ չեմ ասում, որ նույնիսկ հարավային Օսետիային չի կարողանում, ասում էր պիտի մտցնի Ռուսաստանը դեմ գնաց այդ հարցին, էլ ու մնաց Հայաստանին կամ Արցախին։ Մտներիցը թանեք, Հայաստանն ու Արցախը կյանքում չեն լինելու Ռուսաստանի կազմի մեջ։ Ինչքան էլ ուզենան, ինչքան էլ Արցախի ղեկավարությունը պայքարում են դրա համար, որ մտնեն, լավ ռուսների սապոնված հետև մտնեն, ինչքան է Հայաստանի 4 ղեկավարները սապոնված ուզում են մտնեն, չի ստացվելու։ Ռուսաստանի ոլորտից ընդմիշտ Կովկասը դուրս է գալիս։ Սա իմացեք։ Ոչ միայն Կովկասը, հարավային Կովկասը, այսօր Կովկասն է դուրս գալիս, դուրս է գալու Միջինասիան։ Միջինասիան կրկին անգամ մեր Ղազախստանը էլի հաստատեց, որ այո, մենք Ռուսաստանին ոչինչով չենք պաշտպանելու, վերջ։ Գնացեք, ինչ ուզում եք արեք։ Մենք Ռուսաստանին ոչինչով չենք պաշտպանելու, սատարել։ Ոնց փախան մարդիկ։ Ոնց փախան, դրանից ուղիղ մի ամիս առաջ չէր ռուսները զորքով պահեցին իշխանության ես Տոկայևին։ Ուղիղ մի ամիս առաջ, չէ, հուվարին էր զորքերը, հա։ Մի ամիս հետո կռիվը սկսա, փետրվարի վերջին սկսավ, հիմա արդեն Ղազախները ասում են, չէ, մենք ձեզ չենք պաշտպանում։ Էլ ուր մնաց, եթե Ղազախստանը պատկերացնում եք, հանկարծ պատնե շանտեսանա Ռուսաստանին, ներքևի Կիրգիզիայի ու Տաջիկստանի ռուսական զորքերը շուտով պիտի ելնեն, քանի որ Ղազախստանի տարածքով են մտնելու, ո՞նց են մտնելու։ Ո՞վ կթողնի իր տարածքով մի երկիր, որը չի պատկանում այդ մյուսի հետ հարցեր չունի, թողնի իր տարածքով զորքը։ Տեսնենք Հայաստան ո՞նց է գալիս ռուսական զորքը։ Վրաստանով ո՞վ է թողում, Ադրբեջանով թե Թուրքիայով։ Ոչ, իշտ նման Կասպիցովով Պարսկաստան, Պարսկաստանով է գալիս, կամ հատուկ ինքնաթիռով չվերթային է գալիս, մեկին 10-ը նստում։ Դե դուք պատկերացեք, եթե Հայաստանը Արցախը հեռու է Ռուսաստանի սահմանից 87 կիլոմետր ընդամենը, այս ձև է գալիս։ Գիտեք ինչքան է Տաջիկստանը հեռու, 4-5,000 կիլոմետր։ Այդ մի զինվոր տանելը ռուսի վրա նստելու է իսկ քանի հազար դոլար։ Էլ չեմ ասում, որ այնտեղ ունի 5-7,000 զինվոր, միտեղ կա 6,000 եսին այսպես։ Ամեն մի զինվորը նստելու է իսկ քանի հազար դոլար, մենակ տեղափոխում է, էլ չեմ ասում զենքերի տեղափոխումը։ Իսկ եթե օդն է փաջեն, չթողեն տարածքով զենք տեղափոխվի պատերազմի համար, վերջ։ Այսինքն ցար Պուտինի ժամանակը հաշված է, չգիտենք ինչքան, բայց նա այս մեկը չի մարս։ Ես երեկ տղաներից մեկը լավ հանդիսացավ, լավ խորհրդով ասաց, առաջինը սկսենք ամենափոքր բանից, փորձենք մեր հայրենակիցներին կոչանել, իրենք իրենց ծանոթներին թող կոչանեն, ընդհանրապես թուրքական ապրանք չգնել։ Հարգելին ես, ով նայում է հաղորդումը, ով իրեն համարում է հայ, կոչում անում բոլորիդ, չօգտվել թուրքական ապրանքից։ Մանավանդ Եվրոպայում ապրող հայեր, ես սրտից հավ եմ ապրում, որ դուք ասում եք թուրքականը համով է։ Եթե դուք թուրքականը առնում եք, այդ նույն թուրքականը զենքը դառնում, խփում այս դուք բոլորիցս լավ պիտի իմանաք։ Այսինքն դրանով դուք չեք կոչվում հայ, մենակ հայր են, խոսալով չի ու ասելով Հայաստան լավ լինի, կենաց խմելով։ Մենակ կենաց խմելով ու լավ մաղթելով Երևանի բարեկամի հետ լավ խոսալով գալ Երևան տուրիստ գնալով չի Հայաստան։ Հայաստան նաև ձեր պահվածքով է, ձեր պահվածքով պիտի Հայաստան ուժեղ լինի, որ դուք չանեք նման բան։ Խնդրում եմ, կրկին անգամ եմ խնդրում, բոլորին ասեք, բոլոր ձեր ընկերներին ասեք, տարածեք,
թուրքականը մի գնեք։ Այդ ամբողջը գնում է զենք խփում է մեր հայ ժողովրդին։ Գնում է զենք հադառնում խփում է մեր հայ ժողովրդին։ Այդ նույն թուրքը, որ ասում է Գերմանիայի թուրքը ինչ անի, Գերմանիայի թուրքը փող ուղարկում է, ես ներկայացրել եմ ամբողջ պատմությունը, փող ուղարկում է Թուրքիա, Թուրքիայում տուն են գնում, բիզնես են գնում, այդ փողի հարկն է գնում Թուրքիայի բյուջեին, ինչի՞ ես մանրամասն պիտի ապրեմ, մեկը մեկ այն օրին ձի ասում է հայերից մեկը, որ աչքիցս ընդհանրապես ընկավ, ասում է հա լավ, մի կանաչից ինչ պիտի լինի։ Սիտիկին ջան, քոնը մի կանաչի է, մյուսինը 100 կիլո միս է, մյուսինը հետալե գումար ինչքան է կառնում։ Եթե այս Նյուրնբերգ քաղաքի մենակ 3-4000 հայերը, հայերի, ես չգիտեմ ինչքանը, չեմ ուզում սուտ խոսեմ բոլորը, բայց միստվար հատվածը լավ եմ տեսնում, լավ եմ տեսնում Թուրքի խանութներից, ռեստորաններից օգտվում եք, ու ցավում եմ ես դրա համար։ Ամսվա մեջ ճոկ տվեք ամեն ընտանիքը մի 300 եվրոյի օգտվեք, դե գնացեք։ 1000 անգամ 300, 300 հազարի մենակ դուք օգուտ եք տալիս Թուրքի։ Այդ 300 հազարից, որ գնաց այդ խանութի տիրոջից, մի հատ տուն առնվեց, այդ հարկը գնաց, այդ հարկն է զենքա դառնում։ Եղավ, որ դուք անմիջապես մասնակցություն ունեք։ Նույն Գերմանիայի օրենքով բացատրեմ ձեզ, երբ որ հանցագործությունը տեսնում եք, բացեք օրենքը կա, չէ՞։ Տեսնում եք, չեք բարձրաձայնում ոստիկանություն, դուք նաև հանդիսանում եք հանցագործությունը ծածկող։ Այդ դրանից կվախենաք, չէ՞, ինչ որտեղ կան եք, ես այլ գիտեմ, որ զանգում են։ Շատերը չէ, ես գիտեմ մարդիկ, որ կոնկրետ զանգում են, հենց դրա վրա են ստաց։ Բայց դի անում եք, նա ինչի՞ չեք անում ազգի համար։ Սա վերաբերվում է բոլորիս, անկախ նրանից, ով որտեղ է ապրում։ Խնդրում եմ, հարգելիներ, սկոչ եմ անում, թուրքական ապրանք ընդհանրապես չգնեք։ Ընդհանրապես մի գնեք, մի գնեք, հաշվեք չկա։ Եթե այլ երկրի արտադրանքը մի քիչ թանկ է, ոչինչ, դա ձեզանից չի կորել։ Էլ չեմ ասում, որ էժան է։ Ինչ ասեմ, սա ազգի կամքն է, կամքնու ոճն է, եթե կամք չունեցաք, ոչինչ չի լինելու։ Հիշեք Մխիթար Սպառնապետը, հիշեք Մխիթար Սպառնապետը, որ այն պղնձագործին, որ ասում այլևս չվաճառես պարսիկների պղնձդ, որ երեխային պարսկենը սովորեցնում եւ այլն, այ դուք նույն վիճակում եք։ Կինոն նայում եք, այդ մարդու ծզվում եք, բայց դուք իշտում թուրքական խանութից միս, ես իմ ինչ առնում ուտում եք, հագուստ մտնում ապրում։ Էլ չեմ ասում, որ հայերից մեկը այստեղ թուրքական խանութ է բացել, որին ընդհանրապես եմ ատում, կին է, ընդհանրապես, թուրքական խանութ է բացել, թուրքական ապրանքների, գնում Թուրքիայից վերում վաճառում։ Ինչև է խոսել, շատ կարելի է խոսել, հարգելիներ, խնդրում եմ եղեք հայ, պահեք ձեզ հայ, մի տրվեք ոչ մի, այսպես ասեմ, կողքից առիթների ինչ-որ ընդհանուր իրավիճակի սրման, որովհետև ավելի լավ է մտածել բուն մեր ազգի մասին, մտածել մեր ազգին օգուտ տալի մասին։ Ես ուրիշ բան չեմ ասում, եթե դու թուրքի չառար, արդեն օգուտ ես տալիս։ Չեմ ասում, պարտադիր փող ուղարկեք Երևան, դու թուրքի չառար, արդեն օգուտ ես տվել հայացի, դու փրկել ես մի զինվորի կյանք։ Մեկ փամփուշտը պետության վրա նստում է 30 թե 40 դրամ։ Պատյասեք, ձեր առած ասենք $100-ից հաստատ հարկը կգնա այդ թուրքերի բյուջե $5, $5-ը դատեզանում արդեն քանի փամփուշտ, 50-100 փամփուշտ, 100 փամփուշտից մեկն է գտնի հային, դուք անուղակի կերպով օգնել եք Թուրքին, որ սպանեն հային։ Մաղթում եմ մեր սամաններին բարի ծառայություն, մաղթում եմ մեր բոլոր հայ ժողովրդին խաղաղ օրեր, մեր զինվորները թող խաղաղ ծառայեն, մաղթում եմ մեր ծնողներին, բոլոր ծնողներին, որ աչքերը միշտ չոր լինի, զինվորի ճանապարհին լացովը սրտի դողով չսպասեն, զոհված մեր հերոսների գերեզմաններին լույս իջնի, խոնարհվում եմ նրանց ծնողների առաջ, ու մեր ներքին թշնամիները ու արտաքին թշնամիները Աստված իրենց պատասխանը տալու է դաժան ձևով, պատժելով։ Ամեն։